Նայեք մինչև վերջ, թե տեսնեք ատամներս վերջում ինչպես են փայլելու։ Ողջույն, ես Արան եմ։ Այսօր ես եկել եմ Baby Dent, որպեսզի իմ ատամը անենք պլոմբա դոկտոր Զարայի մոտ։ Հիմա ընտրում եմ ակնոցներս։ Հիմա ընտրում եմ անձեռոցիկի գույնը։ Նայեք ինչքան իմ սիրուն գույներ կան։ Իսկ հիմա ընտրում ենք իմ սիրելի մուլտֆիլմը։ Նախորդ այցին Ալային կատարել ենք կաթնատամի նյարդազրկում, այսօր կատարելու ենք վերջնական ատամի էսթետիկ վերականգնում։ Կաթնատամները, ունենալով բարակ էմալային շերտ և բավական մակերեսորեն տեղակայված նյարդ, շատ արագ, մի փոքր կարիոս խոռոչից ունենում ենք նյարդի վնասում։ Այդ իսկ պատճառով պետք է շատ ուշադիր լինել, նույնիսկ փոքր սև կետիկի առկայության դեպքում արագ կանխարգելել, որպեսզի չունենանք բարդություններ։ Թե ինչքան գեղեցիկ և առողջ ատամիկ ունես դու արդեն։ Վաու, դոկտոր Զարա, ես ինչ սիրուն ատամիկ ունեմ։ Եթե հավանեցիք իմ ատամիկը, ապա մեկնաբանություններում սրտիկներ դրեք։ Բայց ատամիկը դեռ մեզ չերևաց։